Ողջունում եմ քեզ սիրելիս, Աստծո օրհնությունը լինի քեզ հետ։ Ուզում եմ քեզ մի վկայություն պատմել, որ տեղի է ունեցել 3 օր առաջ, բայց միջև վկայություն պատմելը մի խոսք, որ սրտումս վառվում է, ուզում եմ քեզ ասել։ Արթնությունը դա ծրագիր չի։ Արթնությունը դա մարդու անձնական որոշում է բերել Աստծո արքայություն այս երկրի վրա։ Սիրելիներս, գիտեք, 3 օր առաջին բարեկամներից մեկին վիրահատում են եւ Փառք Հիսուսին ամեն բան բարեհաջող ավարտվեց։ Եվ իրատության վերջում, երբ որ ես բժշկի հետ խոսում էի, այս բժիշկը ասեց, որ ձեր դեմքը ինձ շատ ծանոթ է։ Եվ ես պատմեցի մի հիվանդի պատմություն, որ իր հիվանդներից էր, ինչպես էր Աստված գերբնական բժշկել նրան։ Եվ նա ասաց, իմ ոտքը շատ է ցավում, որ խնդրեմ իմ համար կաղոթեք, ասի իհարկե կաղոթեմ, բայց ես նկատում եմ, որ ձեր ոտքը մի փոքրիկ կարճ է մյուս ոտքից։ Եվ երբ որ նա խոստովանեց, ասեց, այո, 3 սանտիմետր կարճ է, ասացի նստի աթոռին, եւ ոտքերը վերցրեցի ձեռքերիս մեջ, կողքի մարկանց ասեցի, կարող եք նայել եւ նկարահանել։ Աղոթքի ժամանակ ասում եմ, ոտք Հիսուսի անունով աճիր, հավասարվիր մյուս ոտքին։ Ելնես ոտքը աճեց եւ այդ մարդը իրական իր կյանքը տվեց Հիսուսին։ Եվ նա դուրս եկավ, մարկանց ասում էր, այստեղ աղոթող մեկը կա, եկեք աղոթեք։ Ես սկսեցի աղոթել թե բժիշկների համար, թե հիվանդների համար, եւ Աստված այնտեղ գերբնական գործում էր։ Մարդկանց սրտեր էր բժշկվում եւ մարդիկ լսվում էին հույսով։ Նույն Աստված այսօր ուզում է հենց քո միջոցով հրաշքներ կատարել։ Երեք Աստծուն պետք են մարդիկ, ովքեր որ անձնական որոշում կունենան եւ կասեն. Հիսուս, ես ուզում եմ, որ իմ կյանքում նույնպես լինի գործող քո զորությունը եւ ես ուզում եմ, որ իմ միջոցով էլ նույնպես հրաշքներ անել եւ հավատացեք, Աստված հենց քո միջոցով հրաշքներ կանի։ Այնպես որ չենք ամաչում, որոշում ենք կայացնում, այսօր ուր էլ որ լինեմ, ես պետքա պատմեմ Աստծո սիրո մասին եւ մարդկանց պատմեմ Աստծո հրաշքների մասին։ Երբ որ դու կսկսես վկայել, կսկսես աղոթել, Աստված մեծ բաներ կանի։